Պարոն Սարգսյան։ Ներողություն։ Ի սկզբանե դատապարտված չի այդ գործընթացը։ Երբ 36 պատգամավորներ չկան, առնվազն 54-ը նույնպես։ Ինչպես եք պատկերացնում, պարզ մաթեմատիկական հաշվարկ է։ Գիտեք, ես ինչից եմ զարմանում, էլի, որ լրագրողը, որ այդ թեմայով հետաքրքրվում է, ինքը ուշադիր չի հետևում տարբեր մարդկանց բացատրությունների։ Եթե օրինակ դուք երեկ լսած լինեիք Հայկ Իմամիջանյան, այդ հարցը չէիք տա, 36-ը ինչ կապ ունի, մեզ 54 հատ է, 36 չի պետք։ 36 նախնական գործընթացը սկսելու համար։ Ոչ, գործընթացը արդեն սկսված է, վաղուց սկսված է։ 36 պատգամավոր դրել է իր ստորագրությունը, պարոն Սարգսյան։ Լսեք, ես ձեզ ասում եմ, գնացեք թեման ուսումնասիրեք։ Ես ուսումնասիրել եմ, շատ լավ հավատացել։ Դուք չեք ուսումնասիրել, որովհետև գործընթացը սկսվում է, երբ ազգային ժողովի մեկ պատգամավոր առաջադրում է վարչապետի թեկնածու։ Գործընթացը այդ ժամանակ է սկսում։ 36-ը Բայց նիստերի դահլիճ բերելու համար 36 մարդու ստորագրություն է, պարոն նախագահ, պետք։ Մենք ասեցինք, որ նիստերի դահլիճ բերելու ենք, երբ ունենանք 54, 36-ը կապ չունի, վատ թիվ եք ասում 36-ը։ Իսկ փողոցային պայքարը ե՞րբ եք նախատեսում մեկնարկել։